Հարգելի գործընկերներ, երեկոյան հանկարծամահ է եղել ազգային ժողովի պատգամավոր Վիգեն Խաչատրյանը, ով ներդրում ունի Հայաստանի Հանրապետության, պետականության կայացման գործում, եղել է Գերագույն խորհրդի պատգամավոր, ազգային ժողովի առաջին գումարման պատգամավոր, Լոռու մարզպետ, ազգային ժողովի պետական իրավական հարցերի հանձնաժողովի նախագահ, Երևանի քաղաքապետի տեղակալ եւ վերջո ակտիվ հասարակական քաղաքական գործունեություն է ծավալել ողջ կյանքի ընթացքում, նաեւ խորհրդային միության ժամանակ պատասխանատու պետական պաշտոններ է զբաղեցրել և ազգային ժողովի ընթացիկ գումարման պատգամավոր է, ես խնդրում եմ 1 րոպե լռությամբ հարգենք նրա հիշատակը։